Այսօր սիրելիներ պիտի խոսենք այսպես կոչված կարծեցյալ, թվացյալ հակասությունների մասին։ Հոգևոր կյանքում ուղղակիորեն եւ աշխարհիկ կյանքում անուղղակի ձևով բոլոր պայքարը Քրիստոսի անձի դեմ է։ Գիտեք ինչի։ Գիտեք։ Ով չգիտի թող իմանա, որովհետև ինքն է միակ Տերը, ինքն է միակ Փրկիչը, միայն իրենով երկին գնալ կա, ինքն է միակ ճշմարտությունը, ահա թե ինչի համար։ Եվ ով է այդ պայքարը մղում, հակառակորդը ով է, այդ բանսարկուն, այդ ստության հայրը, այս աշխարհի իշխան կոչվածը, նա եւ իր արբանյակները եւ նաեւ մարդկության մի ստվար մաս, ովքեր որ գործակից են դարձել նրա հետ, պայքարում են Քրիստոսի անձի դեմ։ Ինչ ասենք նրանց։ Ասենք որ ձախողված եք։ Ձեր երգը երգված է արդեն։ Եվ ձեր գնալիք տեղն էլ որոշված է։ Սուրբ Գիրքը մեզ ասում է, ծծումբով այրված կրակի լիճ կա, որտեղ կրակը չի դադարում հավիտյանս հավիտենից։ Թերևս ասեք, բայց Քրիստոս համբարձումով երկինք գնաց, փառավորապես Հոր Աստծո աջ կողմում է, ինչպես է նրա անձի դեմ պատերազմում։ Ահա թե ինչպես։ Սուրբ Գրքի դեմ է ամեն պատերազմը։ Լոգոս, Աստծո խոսքը, Աստծո բանականությունը նրա դեմ է։ Ինչպես պիտի պայքարեն։ Այս գրքի միջից հակասություններ գտնելով։ Եվ հավակնում են իբրև թե միջև հիմա 143 հակասություններ են գտել։ Contradictions։ Ինչի համար այս ամեն արվում։ Հավատացյալներին հիասթափեցնելու համար, որ գիտեք, մարդկային գրություններ են այստեղ եւ մի ասած խոսքը մյուսի հետ չի բռնում, հակասություններ կան։ Հենց սկզբից ասենք, ոչ մեկ հակասություն այս գրքի մեջ չկա։ Այսօր եւ նաեւ ապագային, եթե միջև այդ Տեր Հիսուս չգա, այդ ընդդիմախոսների բերած հակասությունները պիտի քննարկենք ձեզ հետ եւ պիտի տեսնեք, որ Աստծո խոսքը մաքրամաքուր, Սուրբ Հոգուց բխած խոսք է եւ նրա մեջ ոչ մի հակասություն չկա։ Հովհաննես առաքյալը գրեց, որ ները պիտի գա եւ շատ ներեր եկած են։ Այդ եկածները դարերի ընթացքում եղել են, նրանց անվանենք ներիկներ, որովհետեւ իրենց բոսի մոտ իրենք ոչինչ են։ Նա զորավոր մեկը պիտի գա։ Գիտեք, մարդիկ կան, ովքեր Սուրբ Գրքին անգամ ծանոթ չեն։ Մի քանի անգամ թերևս բացել փակել են, եւ իրենք են ասում, որ հակասություններ կան մեջը։ Լավ ասում ենք, որտեղ է գրված։ Ասեք բացատրությունը տանք, տեղը չգիտեն, ընդհանրապես չգիտեն ինչ հակասություն կա։ Բայց կան նաեւ մարդիկ, ովքեր որ լիաժամ, այսինքն full time արձանագրված են չարի մոտ պայքարելու Սուրբ Գրքի դեմ։ Գիտեք, տարիներ առաջ հայկական ծննդոց գրեցին։ Ինչ ցնորություն։ Ծննդոց, այսինքն Աստծո խոսքի այդ ծննդոցը վավերական չէ։ Նոր մի բան, եւ շատեր այդ ճանապարհների վրա մոլորվեցին։ Եվ ասում են, դե ասեք, այդպիսիները խորամանկ են եւ սատանան նրանց որոշ գիտություն իմաստություն տալիս է Սուրբ Գրքից բաներ կա որ հանում են ասում են հակասությունը դե ասեք հիմա կասենք եւ կիմանաք Աստծո խոսքը հետեւյալն է ասում առաջի Պետրոս 3-րդ գլուխ եւ 15 համար Միշտ պատրաստ եղեք հեզությամբ եւ երկյուղացությամբ պատասխան տալու ամենքին, որ ձեր ունեցած հույսի մասին կհարցնեն։ Նրանք ովքեր որ անկեղծությամբ ուզում են իմանալ ճշմարտությունը,
Մենք մշտապես պատրաստ պիտի գտնվենք նրանց այդ պատասխանը տալու։ Իսկ ովքեր ծուր դիտավորությամբ հարցնում են նպատակ ունենալով, որ հակասությունները վերհանվի, նրանց պետք է որ Աստծո խոսքով պապանձեցնենք։ Իսկ դրա համար սիրելիներ, մենք պետք է որ Աստծո խոսքով զինվենք, իմանանք ինչի մասին է խոսքը։ Այսօր 4 հակասությունների իբրև կարծեցյալ պիտի խոսենք դրանց մասին, երկուսը բավական կարճ բացատրություն են, երկուսը ավելի ծավալուն են։ Ուրեմն, Մատթեոս 12 գլուխ 38-40 համարները պիտի կարդանք, Տեր Հիսուս այսպես ասաց. Այն ատեն դպիրներն ու փարիսեցիները նրանցից ոմանք եկան եւ ասին. Վարդապետ, կուզենք քեզ մե նշան մտեցնել։ Հիսուս պատասխան տվավ եւ նրանց ասավ. Չար ու շնացող ազգը նշան կուզե, ուրիշ նշան պիտի չտրվի անոր, հապա միայն Հովնան մարգարեի նշանը։ Քանզի ինչպես Հովնան 3 օր եւ 3 գիշեր կետ ձկան փորի մեջ մնաց, այնպես որդին մարդո պիտի մնա երկի սրտի մեջ 3 օր եւ 3 գիշեր։ Ով ասեց այս խոսքերը։ Տեր Հիսուս ինքը ասաց։ Հիսուս երբ խաչվեց, որ օրը, ուրբաթ օրը, հարությունը առավ որ օրը, կիրակի առավոտյան։ Լավ, կարծես թե իրենք ճիշտ են։ Ուրբաթից կիրակի կարծես 2 օր է անում, հա։ Կարդանք Մարկոս 15:25։ Ժամը 3-ի ժամն էր, որ խաչեցին, երբ իրիկուն եղավ, այն օրը ուրբաթ էր։ Այն օր ուրբաթ էր եւ 16-ը Հիսուս մեկշաբթի կիրակի առավոտ հարություն առավ։ Ուրեմն ուրբաթից կիրակի 2 օր։ Հաշվի պիտի առնենք շատ հանգամանքներ, որ այն ժամանակ ի գործի էր դրվում։ Ինչպես էին օրը հաշվում։ 5 շաբթի մայրամուտից սկսած սկսում էր ուրբաթ օրը։ 5 շաբթի sunset մայրամուտից հետո ուրբաթ 1, ուրբաթից շաբաթ 2 եւ շաբաթից կիրակի 3։ Եղավ 3 օր։ Հոգ չէ, որ կիրակին կարճ մնաց։ Այն ժամանակ, եթե 48 ժամը անգամ անցնում էր, 49-րդ ժամը համարվում էր 3-րդ օրը։ Այնպես որ այս հարցի մեջ ոչ մի հակասություն գոյություն չունի։ Տեր Հիսուս ասաց եւ իրապես այդպես էլ եղավ։ 3 օր եւ 3 գիշեր Հիսուս մեռելներից հարություն առավ։ Մեկ այլ օրինակ։ Ըստ Գործք առաքելոց առաջի գլուխ 9 համարի Հիսուս իր աշակերտներին պատվիրեց իր համար վկաներ լինել միջև երկրի ծայրերը եւ երբ այս բաներ ասավ, նրանք կնայեն համ բարձվեց։ Ապա Գործք առաքելոց առաջի գլուխ 12 համար այն ժամանակ Երուսաղեմ դարձան Ձիթենյաց լեռից, որ շաբաթ օրվա ճամփու չափ մոտ էր Երուսաղեմից։ Ուրեմն Հիսուս որտեղից համբարձվեց։ Ձիթենյաց լեռից։ Հիմա տեղափոխվենք եւ կարդանք Ղուկասու ավետարանի 24-րդ գլուխ 50-51 համարները։ Հիսուս նրանց աշակերտներին միջև Բեթանիա հանեց ու իր ձեռքերը վեր բարձրացնելով օրհնեց նրանց։ Երբ նրանց օրհնում էր, զատվեց նրանցից եւ վեր երկինք ելավ։ Համբարձվեց որտեղից։ Բեթանիայից։ Ահա տեսնում եք, ինչպիսի հակասություն կա։ Միտեղ գրված է Ձիթենյաց լեռից, մյուս տեղում գրված է Բեթանիայից։ Հիմա կպարզենք, որ հակասություն չկա։ Երկու գրությունների հեղինակն էլ Ղուկասն է, ինչ եք կարծում։ Սուրբ Հոգին տվեց նրան գրելու եւ նա սխալ պիտի գրեր։ Ձիթենյաց լեռ եւ Բեթանիա։ Ինչ ընդհանուր բան ունեն սրանք իրենց մեջ։ Սատանայի գործավորները ասում են, տեսնում եք, բացահայտ contradictions, այսինքն հակասություն կա սրա մեջ։ Գիտեք, սա էլ հոգևոր պատերազմ է։
Հեշտությամբ չի այդ թագավորությունը հաստատվելու, որովհետև հակառակությունը շատ մեծ է։ Եվ Աստծո խոսքը հետևյալն է ասում, 2 Կորինթացիս 10-րդ գլուխ 3-ից 5 համարները։ Մեզ է վերաբերում։ Քանզի թեպետ մարմնով կքայլենք, բայց ոչ թե մարմնավորապես զինվորություն կանենք։ Վասնզի մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, հապա Աստծուց զորություն առած ամրոցներ քանդելու։ Մենք խորհուրդները կքանդենք եւ Աստծո գիտության դեմ բոլոր հպարտացած բաները ու բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք եւ գերի կանենք։ Ահա մեր դերը ինչպիսին պիտի լինի, որ այն խորհուրդները, որ Քրիստոսի ավետանի դեմ է, Քրիստոսի առջև գերի դարձնենք այդ խորհուրդները։ Ուրեմն ընդդիմախոսներին ինչ պատասխան տանք։ Ասենք հետևյալը. ոչ Աստծո խոսքը գիտեք, ոչ հավատք ունեք, ոչ էլ աշխարհագրություն գիտեք, այդ էլ չգիտեք։ Նման հարցեր քննողը նախ պետք է ծանոթ լինի աշխարհագրությանը, այն ժամանակվա տեղանունների եւ նաեւ ներկայիս, որպեսզի կարողանա իրար հետ համադրել այդ ամենը։ Բեթանիան գտնվում է Ձիթենյաց լեռան ստորոտին, Զարիվերի վրա, որպեսզի մեկը Ձիթենյաց լեռից գնար Երուսաղեմ, Բեթանիայի միջով պիտի գնար։ Այսպիսի մի համատություն մտցնենք։ Օրինակ հեռաձայնում են, ասում են ուրիշ քաղաքից, ասում են ձեր եկեղեցին որտեղ է գտնվում, ասում ենք Գլենդելում։ Ասում են իսկ ավելի ստույգ պատասխանում ենք Իզաբել փողոցի վրա։ Թե Գլենդելում է գտնվում ճիշտ է, թե որ Իզաբել փողոցի վրա է ճիշտ է։ Հիսուս թե Ձիթենյաց լեռից հարությունը համբարձվեց ճիշտ է, եւ թե նաեւ Բեթանիայից համբարձվեց ճիշտ է։ Որտեղ Բեթանիան Ձիթենյաց լեռան այդ ամբողջ տարածքի մեջ է գտնվում։ Հիմա այս հարցադրման մեջ հակասություն կա, ոչ հակասություն չկա։ Փուչի դուրս եկավ այն հակասությունը, որ բերում էին ընդդիմախոսները։ Ուրիշ մեկ կարծեցյալ հակասություն։ Եփեսացիս 4 գլուխ եւ 26 համարում գրված է. Եթե բարկանաք, մեղք մի գործեք, արևը ձեր բարկության վրա մայր թող չմտնի։ Եթե բարկանաք, միայն թե մեղք մի գործեք, ուրեմն Աստված օքեյ է տալիս է բարկանալու։ Սրան հակադրում են Հակոբոս 1 գլուխ եւ 20 համար, մարդու բարկությունը Աստծո արդարությունը չի կատարում։ Այս պարագային Աստված դատապարտում է բարկությունը։ Լուծումը որտեղ գտնենք։ Հիմա բարկանալը մեղք է, եթե բարկացանք եւ դրա հետևանքով մեղքեր գործեցինք, դա է համարվում մեղք, թե միայն բարկությունն է մեղք, քննենք այս հարցերը։ Լուծումը նախ եւ առաջ գտնենք Մատթեոս 5-րդ գլուխ 21-22 համարների մեջ։ Տեր Հիսուս այսպես ասաց. Լսել եք, որ ասվեցավ առաջիններուն, սպանություն մի ներ, ով որ սպանությունն է, դատաստանի պարտավոր պիտի լա, բայց ես ձեզ կսեմ, ով որ իր եղբորը ուշադրություն, պարապ տեղը սրդողի, այսինքն բարկանա նրա հանդեպ, զայրանա, դատաստանի պարտավոր պիտի լա, ով որ իր եղբորը հիմարասի, ատյանի պարտավոր պիտի լա, ով որ իր եղբորը անմիտս է, գեհենի կրակին պարտավոր պիտի լինի։ Տեր Հիսուս այս ուր հասցրեց։ Ինքը ասաց, եթե մեկը իր եղբորը հիմար կամ անմիտ ասի, դատաստանի ենթակա է։ Լավ։ Տեր Հիսուս փարիսեցիներին հետևյալ ասաց, եւ սա գտնում ենք Մատթեոս 23-րդ գլուխ 17 համարի մեջ։ Ով հիմարներ եւ կույրեր։ Լավ, ինքը արգելում է, որ մեկին հիմար չասվի, բայց ինքը ասաց հիմարներ եւ կույրեր։ Տեր Հիսուս մեղք գործեց։ Մեղք չգործեց ինքը, որովհետեւ պատճառ կա այդ ասելու։
Նրանք անբարշտության, անհավատության մեջ էին։ Եվ գրված է Մարկոս 3:5-ում Հիսուս բարկությամբ շրջանակի այսպես նայեց, այսինքն իր շուրջ բոլորը հավաքված բոլոր մարդիկ անհավատ էին։ Եվ նրանց միակ նպատակը Հիսուսի դեմ պայքարելն էր։ Ուրեմն Հիսուս ինքը անմիտ եւ հիմար անվանեց, բայց իր արածը արդարացի է, որովհետեւ դրան պատճառ կա։ Իսկ մարդկանց բարկությունը արդյոք արդարացվում է թե ոչ։ Միջև այդ մի օրինակ էլ բերենք, Տեր Հիսուս Ղազարոսի մահացած ժամանակ գնաց իր ընտանիքին եւ գիտեք, առաջինը Տեր Հիսուսին մոտ եկավ քույրերից Մարթան եւ ասաց. Տեր, եթե դու այստեղ լինեիր, իմ եղբայրս չէր մեռնի։ Եվ Տեր Հիսուս ասաց, եղբայրդ հարություն պիտի առնի։ Ասաց, գիտեմ, որ վերջին օրը հարություն պիտի առնի։ Հիսուս ասաց, ես եմ հարությունը եւ կյանքը։ Քիչ անցած մյուս քույրը եկավ Տեր Հիսուսին նույն հարցումով։ Եվ Տեր Հիսուս իր սրտի մեջ հառաչեց։ Նրանց անհավատությունը տեսնելով Աստծո կողմից բարկությունը արդարացի է, որովհետև այն անհավատության վրա է գալիս, մարդկանց անբարիշտ գործերի վրա է գալիս, չարիքների վրա է գալիս։ Իսկ մարդու կողմից եղած բարկությունը արդարացվում է։ Բարկություն կա, որի հետևանքը հետևյալն է. չարություն, վրեժ, ատելություն, միջև սպանելու մտադրություն, անգամ եթե մտքի մեջ է։ Սա մեղք է, որովհետև այդ բարկությանը ինչեր հետևեցին, մի շարք մեղքեր։ Մի անարդար երևույթի կամ գործի համար կարող ես բարկանալ։ Եվ դա արդարացված է։ Սակայն, եթե այդ բարկության որպես հետևանք քու շրթունքներից դուրս են գալիս անարգալից խոսքեր, հայոյանք, անեծք, զրպարտություն, ահա դա մեղք է։ Դրա համար եթե բարկանաք, մեղք մի գործեք։ Բարկությունը շատ բնական բան է մարդուն։ Սակայն հետևանքը, եթե մեղք է, ամբողջ բարկությունը մեղք է համարվում։ Եփեսացիս 4:29-30 համարները կարդանք, մեզ համար ավելի լուսաբանություն կբերի։ Բնավ ձեր բերանեն ապականյալ խոսքը թող չելլե, հապա ինչ որ աղեք է պետք եղած շինության համար, որպիսի լսողներուն շնորհք տա։ Եվ Աստծո հոգին, Սուրբ հոգին մի տրտմեցնեք, որով դուք կնքվեցիք փրկության օրվա համար։ Երբ է Աստծո հոգին տրտմում, երբ որ մեր բերանից ապականյալ խոսքեր են դուրս գալիս։ Երբ որ այդ մեղքը ոչ միայն մեր սրտի մեջ կապված, մեր մտքի մեջ մտածում ենք, այլ նաև արտահայտում ենք։ 31-32 համարները։ Ամեն դառնություն եւ բարկություն եւ սրտմտություն եւ աղաղակ եւ հայություն վերցվի ձեզ մե իրենց չարություններով մեկտեղ։ Եվ իրարու հետ քաղցր եղեք, գթած, ներելով իրար, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ։ Ուրեմն, ինչ ենք այստեղ տեսնում։ Բարկությունը բնականon մի բան է, սակայն այն կարող է մեղք սեպվել, եթե դրա հետևում ուրիշ դիտավորություն կա։ Բարկության մեկ ուրիշ օրինակ։ Երեխան դպրոցից տուն է եկել եւ մայրիկը ստուգում է նրա գնահատականները, ցածր գնահատականներ է ստացել։ Եվ նրա վրա բարկանում է։ Անշուշտ իր մտքի մեջ չունի, որ գլուխը ջարդի։ Բարի բուն իմաստով։ Այդ բարկությունը երեխայի օգուտի համար է։ Որտեւ երեխան դրանից հետո պետք է որ շտկվի, իմանա, որ իր մայրիկը դրա համար պիտի բարկանա իր վրա։ Ուրեմն նա կարող է շտկվել, դրանից դաս քաղել, զգաստանալ։
Իսկ Աստծո բարկությունը միշտ արդարացված է։ Եվ այդպիսի հարյուրավոր համարներ կա 5 կտականի մեջ, թե նոր կտականի մեջ, կարդանք մեկը, Հռոմեացիս 1:18 համարը։ Աստծո բարկությունը երկնքից կհայտնվի մարդկանց բոլոր անբարշտության եւ անիրավության վրա, ովքեր ճշմարտությունը անիրավությամբ են բռնել։ Տեր Հիսուս բոլոր իրավիճակների մեջ, որտեղ ինքը բարկացավ, սրդողեց, հանդիմանեց, ինքը արդար էր դրա մեջ։ Բայց մարդու բարկության պարագային ամեն բան կախված է, թե այդ բարկության հետևում ինչ դիտավորություն կա։ Եթե այդ դիտավորությունը վրեժ լուծել է, չարիք բերել է, ատելություն եւ թշնամություն է, դա իրապես մեղք է, դրա համար պետք է ապաշխարել։ Մեկ վայրկյան շուտ ապաշխարել։ Ուրեմն ամեն բարկություն չէ, որ միանշանակ մեղք է եւ դատապարտելի է։ Ուրեմն անդիմախոսների բերած այն փաստարկները, որ բարկությունը Աստծո խոսքի մեջ թե քաջալերվում է եւ թե դատապարտվում է եւ թե Հիսուս ինքն էլ բարկացավ, ի հոդս է ցնդում ամեն բան, որտեղ Աստծո խոսքի մեջ որևէ հակասություն չկա եւ Աստծո խոսքը մեկնաբանում է իր խոսքը։ Հաջորդ մեկ այսպես կոչված կարծեցյալ հակասությունը վարդապետական հենք ունի, foundation ունի։ Եվ դա Տեր Հիսուսի երկրորդ գալստյան հետ է կապված։ Շատ ենք խոսել երկրորդ գալստյան մասին ու պիտի խոսենք միջև ինքը գա, որովհետև դա մեր երջանիկ հույսն է, դա մեր սրտի ուրախությունն է, այդպես չէ, այդ զգացողությունը չունեք, երբ որ Տեր Հիսուսի երկրորդ գալստյան մասին ենք խոսում, որովհետև նրանք ովքեր որ գիտակցում են, որ Հիսուսի երկրորդ գալստով ինչեր պիտի տեղի ունենան, ուզում են, որ մեկ վայրկյան շուտ Տերը հայտնվի։ Տեր Հիսուս Մատթեոս 24-րդ գլխի կարդանք միասին 42-44 համարների մեջ այսպես ասաց. Ուրեմն արթուն կեցեք, վասնզի չեք գիտեր, թե որ ժամուն ձեր Տերը պիտի գա, բայց այս իմացեք, թե եթե տանտերը գիտենար, թե գիշերվա որ պահին գողը կգա, արթուն կկենար և թող չեր տա, որ իր տունը ծակեն։ Սրա համար դուք էլ պատրաստ կեցեք, քանզի որդին մարդու պիտի գա այնպիսի մի ժամի, որ դուք չեք կարծեր։ Այլ կերպ ասած, գիշերվա գողի նման պիտի գա։ Ծածկված պիտի լինի այդ գալուստը ամբողջ աշխարհից։ Աննկատ պիտի գա եւ իր եկեղեցին վեր պիտի տանի։ Եվ հաջորդ հակադրող համարը, որ բերում են, հետևյալն է, Հայտնության 1-7 համար։ Ահա ամպերով պիտի գա ու ամեն աչք նրան պիտի տեսնի։ Այս գալն էլ բացահայտ է, չէ՞։ Ամեն աչք պիտի տեսնի։ Մի պարագային աննկատ պիտի գա, գողի նման պիտի գա, ոչ մեկը չպիտի տեսնի։ Մյուս պարագային ամեն աչք պիտի տեսնի։ Տեսնում եք, որ հակասություն կա այստեղ։ Արդյոք կա հակասություն։ Ոչ երբեք, ոչ երբեք։ Պետրոս առաքյալը հավելյալ մի համար էլ մեզ տալիս է, 2 Պետրոս 3:10 համար։ Տիրոջ օրը, այսինքն գալը, գիշերվա գողի պես պիտի լինի։ Տեր Հիսուսի երկրորդ գալուստը սիրելներ, 2 փուլով, 2 հանգրվանով պիտի լինի, stage։ 2 հանգրվանով։ Առաջինը կոչվում է հափշտակություն, երկրորդը 7 տարի հետո Քրիստոսի հայտնությունը։ Եվ այս երկուսը մեկտեղ կոչվում են Քրիստոսի երկրորդ գալուստ։ 2 տարբեր իրադարձություններ են սրանք։ Սուրբ գրքով հաստատենք դրանք։ Հափշտակություն հունարեն կոչվում է հարփազո, անգլերեն գրված է cut up, բայց հաճախակի գործածված բառը rapture-ն է, որ լատիներենից է գալիս։
ռուսերեն «восхищение» եւ պարսկերեն էլ ասենք «ռուբուդե շոդամ»։ Ճիշտ էր։ Այո։ Ամենամեծագույն փաստը Տեր Հիսուսի հափշտակության, որ պիտի գա եւ եկեղեցին տանի, մենք գտնում ենք առաջի Թեսաղոնիկեցիս 4:12-17 համարներում։ Չենք ուզում եղբայրներ, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով, որպեսի չտրտմիք, ինչպես ուրիշներ, որոնք հույս չունին։ Մենք ննջեցյալների վրայով ինչ գաղափար ունենք, որ եթե ննջեց, պիտի կենթանանա, չէ՞։ Մենք հավատում ենք մեռելների հարությանը, դա մեր հավատքի հիմքն է։ Եթե մեկը չի հավատում մեռելների հարությանը, նա չի կարող քրիստոնյա լինել։ Նա հավատացյալ չի կարող կոչվել։ Ինչի համար ես Աստծուն հավատում։ Այս կյանքի համար ամեն մարդկանցից ավելի խղճալի ես։ Քանզի եթե կհավատանք, թե Հիսուս մեռավ ու հարություն առավ, նույնպես էլ Աստված ննջեցյալները Հիսուսով պիտի բերի անոր հետ, վասնզի ասիկա կսեն ձեզ Տիրոջ խոսքով, եթե մենք միջև Տիրոջ գալուստը ոչ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք, վասնզի Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի փողով ու Աստծո ձայնով երկնքից պիտի իջնի եւ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, ուրեմն կարգը կա, նրանք ովքեր որ Քրիստոսով ննջեցին, առաջ նրանք հարություն պիտի առնեն։ Հետո մենք էլ, որ ոչ մնացել ենք, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով Տիրոջ առջև ելնելու օդի մեջ եւ հավիտյան Տիրոջ հետ պիտի լինենք։ Այս խոսքերով մեկս մեկ մխիթարեցեք։ Տերը պիտի գա եւ իր մարմինը կազմող եկեղեցին վեր պիտի առնի, որ հավիտյան իր հետ լինի։ Ուրեմն երբ պիտի տեղի ունենա հափշտակությունը, ով կարող է ասել։ Ոչ մեկը չի կարող ասել։ Ժամանակային առումով ոչ մեկը չի կարող ասել։ Սակայն ասում ենք, շուտով այն կարող է հաջորդ ակնթարթին տեղի ունենալ։ Դրա համար պետք է որ պատրաստ գտնվենք։ Հաճախ ասում են, ինչ գիտեք, որ Տերը շուտով պիտի գա։ Աստված ինչ որ արեց, իր զավակներից պահված չի պահում։ Ճիշտ է, մենք ժամեր եւ ժամանակների առումով միայն գլխավոր ժամանակացույցը գիտենք, բայց չգիտենք օրը եւ ժամը ակնթարթը երբ որ պիտի տեղի ունենա, սակայն Աստված 6 օրվա մեջ ստեղծագործություն արեց եւ 7-րդ օրը հանգիստը մտավ։ Այնպես էլ ստեղծագործությունից միջև հիմա 6000 տարին լրացավ 6 օրը, 7-րդ հազարամյակը հանգիստը մտնելու հազարամյակն է, որ Քրիստոսի հազարամյա թագավորությունը պիտի հաստատվի։ Եվ սրա համար էլ Պետրոս առաքյալը մեզ տալիս է հավելյալ հաստատուն հիմք։ Կարդում ենք հետևյալը, 2 Պետրոս 3 գլուխ եւ 8 համար։ Այս մեկ բանը ձեզանից ծածուկ չմնա, այսինքն իմացեք, թե Տիրոջ մեկ օրը 1000 տարվա պես է։ Ուրեմն մենք այդ մեծ ժամանակացույցը ունենք, թե ոչ։ Այո, մենք սպասում ենք Տիրոջ գալուստին եւ կարևոր նախապայմաններ արդեն լրացած են։ Մենք անշուշտ հափշտակության վերաբերյալ մասնավոր նյութեր ունեցել ենք եւ ավելի խորությամբ քննել ենք, բայց այսօրվա մեր նյութը համատությունը հափշտակության եւ հայտնության, այն որ մի դեպքում գիշերվա գողի նման պիտի գա, մյուս դեպքում ամեն աշկ պիտի տեսնի, բացահայտումը պիտի կատարենք։ Նախապայմաններից մեկը թզենին է։ Եվ Տեր Հիսուս այս մասին խոսեց Մատթեոս 24-րդ գլուխ կարդանք 32-35 համարները։ Թզենու առակ մսորվեցեք, որ երբ անոր ոստերը կակուղնան, տերևները ցցվին, կհասկանանք, թե ամառը մոտ է։ Նույնպես դուք էլ եւ այս բաները տեսնեք, գիտեցեք, թե մոտ է, դռներու մոտ քով է։ Ճշմարիտ կսեմ ձեզի, թե այս ազգը պիտի չանցնի, կամ բնագիրը գրված է generation, սերունդը,
Միչև որ այս բոլոր բաները լինեն, երկինք ու երկիր պիտի անցնի, բայց իմ խոսքերս բնավ պիտի չանցնեն։ Այլ կերպ ասած, ինչ որ ասում եմ պիտի կատարվի։ Այս որ թզենին է։ Հա? Դեղին պտուղ տվող, թե սևը, որ մեկ թզենին է։ Թզենին Աստծո խոսքի մեջ խորհրդանշում է Իսրայելը։ Եվ այդպիսի շատ համարներ կան, ժամանակը չունենք դրանք մեկ-մեկ կարդալու, կարող է գրել Հովել առաջի գլուխ 7 համար, Օվսիա 9-րդ գլուխ 10 համար, այս համարների մեջ ուղղակի գրված է, որ թզենին խորհրդանշում է Իսրայելը։ Իսկ Իսրայելը 1948 թվականին հրաշքով պետականություն ձեռք բերեց եւ այդ հրաշքը Աստծո կողմից էր։ Այն որ այս աշխարհի մեջ անկարելիություն էր, գրված է մեկ օրվա մեջ ազգ մը կծնի, մեկ օրվա մեջ պետություն մը կհաստատվի, որ 2400 տարի այդ պետականությունը կորցրել էր։ Եվ որքան ազգեր կորցրեցին եւ այսօր մյուս ազգերի մեջ այսպես խառնվեցին։ Ասորիները վերցրեք։ Աշխարհում բավական ասորիներ կան եւ մեծ թագավորություն են եղել ժամանակին, բայց այսօր բոլոր երկրներում տարբեր տեղերում քիչ-քիչ այսպես տարածված են։ Ուրեմն նախապայմաններից մեկը թզենին էր, դրանից շուտ հնարավոր չէր որ Հիսուս գալ, եւ այդ օրվանից ի վեր ժամանակացույցը կա Տեր Հիսուսի գալու, ամեն վարքյան կարող է հայտնվել։ Հիսուս իր գալստյան նշաններից մեկը տվեց նաև Ղովտի օրերը։ Եվ սա շատ կարևոր մի նշան է։ Մենք այսօր մեր աչքերի առջև տեսնում ենք այն իրադարձությունները, որ կատարվում են։ Ղովտի օրերը ինչպիսին էր կյանքը։ Այդ բոլոր քաղաքներում միասեռականություն էր, ամբողջությամբ։ Մենք նախկինում այդ մասին խոսել ենք։ Երիտասարդներից միջև ծերերը բոլոր այդպիսի մեղքի մեջ էին։ Եվ երկնքից կրակի իջավ եւ սպառեց բոլորին։ Այսօր նույն պարագան է սիրելներ։ Սրանից 30-40 տարի առաջ այդ անօրեն կյանքով ապրողները ծածկված էին։ Մարդիկ չգիտեին նրանց մասին, այսօր նրանք ուղղակի հրապարակայնորեն պարծենում են, որ իրենք միասեռական են, համասեռական են։ Սա իրենց համար պարծանք է։ Իրենց համար մասնավոր բենեֆիտներ են սահմանում։ Եվ եթե հանկարծ մեկը հրապարակավ համարձակվի նրանց մասին խոսել։ Ինչպես էր Ղովտի օրերը, այսօր այդ օրերը մեր առջև է։ Մենք տեսնում ենք եվրոպական բոլոր երկրները, ասիական երկրները, այն նահապետական կյանքով ապրող երկրները, ցավալի է ասել նաև հայ ազգը, որ միշտ նահապետական սովորությունների վրա հաստատված է եղել, բարոյական չափանիշները պահելով միշտ, այսօր ինչ ենք իմանում, Երևանում այգիներ կան, որ տրամադրված է միասեռականներին, իրենք իրենց ամեն ամոթալի սարսափելի այդ նենք գործերը անում են։ Եվ դեռ պաշտպանություն են պահանջում կառավարությունից եւ միջազգային կառույցներից։ Դեռ չենք խոսում բնական աղետների, պատերազմների մասին, որ գնալով շատացած են եւ սրանք էլ նշաններից են, հապա սրա մասին ինչ կասեք։ Համաշխարհային մեկ պետության կառուցումը, ազատ որմնադիրները իրենց օթյակներում նախագծերը կազմում են եւ պետություններին պարտադրում են։ Սա պիտի լինի վստահաբար, որպեսզի ները հայտնվի, որ միահեծան իշխանությամբ ինքը ամբողջ աշխարհը ղեկավարի։ Բոլոր լծակները պիտի տրվի իր ձեռքը։ Եվ նաև կրոնների մերձեցում է գնում, կրոնների մերձեցում։ Վերջերս Հռոմի պապը գնաց Թուրքիա այցելեց եւ նրանց ամենանշանավոր մզկիթը մտավ, այնտեղ որ սատանան է պաշտվում, եւ նրանց հետ միասին աղոտ կարեցին։ Մենք բոլորս նույն Աստծո զավակներն ենք։ Հետևաբար կարող ենք ենթադրել, որ եղբայրներ ենք, մեր մեջ որևէ տարբերություն չկա։ Եվ Քրիստոս ուրացվեց։
Ուրեմն համաշխարհային մեկ կառավարություն, համաշխարհային մեկ կրոն, սա է ներկայիս եղած աջենդան իրենց փափագը, որ այս բանը հաստատեն։ Ովքեր պիտի հափշտակվեն, հա? Ովքեր որ հերթագրվել են, բոլոր վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաները, born again Christians։ Հաճախ ասում են դուք այդ born again-ներից եք։ Այո, մենք իրական ճշմարիտ քրիստոնյաներ ենք։ Մեկը քրիստոնյա է դառնում վերստին ծնունդից հետո։ Եթե մեկը հոգուց, երկնքից, խոսքից այդ ծնունդը չի ունեցել, նա 50 տարի էլ եկեղեցի հաճախի, նա քրիստոնյա չէ։ Կարող է ինքը իրեն համարել քրիստոնյա, բայց Աստծո խոսքը ասում է պայման կա, եւ Տեր Հիսուս հաստատեց այդ պայմանը ասելով. եթե մեկը երկնքից վերեն հոգին չծնվի, չի կարող Աստծո թագավորությունը մտնել։ Եկնավոր հայրը ծրագիր դրեց, որդին իրականացնում է այդ ծրագիրը։ Գիտեք, Եսայի մարգարեության մեջ մի քանի համարներ կան, շատ հետաքրքիր են, եւ շատերին հետաքրում է այս գրվածը, եւ այդպիսի հարցումներ էլ շատ տրվել են։ Մեկնաբանենք։ Ուրեմն Եսայի 8-րդ գլուխ, առաջի 3 համարները։ Տերը ինձ ասավ. դու քեզ մեծ տոմս մար եւ անոր վրա մարդու գրչով գրե։ Մեծ տոմս, որպիսի հասարակությունը բոլորը տեսնեն։ Մահեր, շալալ, հաշ, պազի մասին։ Եվ ինձ հավատարիմ վկաներ բռնեցի Ուրիա քահանան եւ Բարաքիայի որդի Զաքարյան։ Մերձեցա մարգարեումը եւ անիկա հղացա եւ որդիմը ծնավ եւ Տերը ինձ իսավ անոր անունը Մահեր շալալ հաշ պազ դիր։ Եվ երբ որ թարգմանությունն ենք նայում այս անունի, արտորալով ասպատակ է եւ շուտով կողոպուտ հավաք է։ Ով կարող է այդ բան անել։ Տեր Հիսուս շուտով պիտի գա, մեկ ակնթարթի մեջ պիտի գա եւ իր եկեղեցին բոլոր վերստին ծնունդ ունեցող քրիստոնյաներին մեկ ակնթարթում երկինք պիտի տանի։ Մաղաքիայի մարգարեության մեջ էլ է գրված, որ ահա շուտով իմ սեփական գանձս կժողովեմ։ Եվ այն ժամանակ է, որ դուք պիտի տեսնեք տարբերությունը, Աստծուն ծառայություն անողի եւ չանողի տարբերությունը։ Աստծուն նվիրվածի եւ չնվիրվածի տարբերությունը։ Նա որ ճշմարիտ է եւ նա որ կեղծ է, այդ տարբերությունը պիտի տեսնեք։ Ինչպես պիտի լինի հափշտակությունը, կերպը։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ 1 Corinthians 15:51-52 Ահա ձեզի խորհուրդ մը կսեմ, ամենքս պիտի չննջենք, բայց ամենքս պիտի փոխվենք հանկարծակի, աչք գոցել բանալու մեջ վերջին փողի հնչվելու ատենը, որտեղ փողը պիտի հնչվի, մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության, մենք էլ պիտի փոխվենք։ Մեկ ակնթարթը ներկացվեց, աչքը փակի բացի, որքան ժամանակ է, հաշվել են, 0.11 վարկյան, second։ Փորձեք, աչքդ փակի եւ բացի։ Այդքան կարճ ժամանակվա մեջ պիտի փոխվենք։ Ինչպես պիտի լինի այդ փոխվելը։ Մենք շատ բաներ չգիտենք, որովհետեւ դրա փորձառությունը չունենք։ Սակայն անվերապահորեն հավատում ենք Աստծո խոսքին, ինչ որ ասվեց։ Պիտի փոխվենք եւ Տիրոջ առջև պիտի ելնենք։ Տեր Հիսուս այս մասին խոսեց նաեւ Ղազարոսի մահվան ժամանակ, երբ որ այնտեղ էր, Հովանու 11-րդ գլուխ 25-26 համարներում։ Ես եմ հարությունը եւ կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի, եւ նա որ կենթանի է ու ինձ կհավատա, հավիտյան չի մեռնելու։ Սրանք էլ հափշտակության այդ երանելի
զգացողությունը ճաշակողները պիտի լինեն։ Եվ մենք հուսացել ենք, որ մեր ժամանակների մեջ դա պիտի տեղ ունենա եւ դրա համար շատ ուրախ ենք։ Արդյոք հափշտակության որևէ նախադեպ, այդպիսի եղած մի դեպք Սուրբ Գրքի մեջ կա թե ոչ։ Մենք օրինակ բերենք բավարար է։ Ծննդոց 5-րդ գլուխ 23-24 համարները Ենոքի օրինակն է։ Ենոքի բոլոր օրերը 365 տարի եղան, Ենոք Աստծու հետ քայլեց ու չեր գտնվեր, քանզի Աստված նրան վերառավ։ Չեր գտնում, չկա ոչ մի տեղ։ Հափշտակվեց Տիրոջ առջև ելնելու։ Նորից դիմենք Մատթեոս 24-րդ գլխին, այնտեղ հափշտակության վերաբերյալ գրված ուրիշ բացահայտումներ կան։ Տեր Հիսուս խոսեց Մատթեոս 24, 36-41 համարները։ Բայց այն օրվան եւ այն ժամի համար, օր եւ ժամ, մարդ մը չգիտի, ոչ էլ երկնքի հրեշտակները, հապա միայն իմ հայրս։ Եթե մեկը փորձվի, օր կամ ժամ ասի, սուտ մարգարե է։ Վստահաբար նրա ասած օրը եւ ժամը չպիտի համապատասխանի, որովհետեւ գրված է ոչ մեկը չգիտի։ Սակայն գիտենք մոտալուտ լինելը։ Բայց ինչպես էին Նոյի օրերը, որդի մարդու գալուստան այնպես պիտի լա։ Քանզի ինչպես էին այն օրերը ջրեղեղեն առաջ, կուտեին, կխմեին, կին կառնեին, երկան կտրվեին, միջև այն օրը, երբ Նոյ տապանը մտավ, չգիտցան, միջև ջրեղեղը եկավ եւ ամենքը վերցուց, որդին մարդու գալուստն էլ այնպես պիտի լա։ Նոյի օրերը, Նոյը քարոզում էր, ծաղրում էին իրեն։ Այսօր էլ մարդիկ ասում են, ինչերի հետևից եք ընկել, մի կյանք է տրված, վայելեք էլի այդ կյանքը։ Ձեր մեջ կյանք չունեք, չեք վայելում, Լաս Վեգասները չեք գնում, տարբեր զվարճության տեղեր չեք գնում։ Մենք մեր մեջ կյանք ունենք, եւ դա Քրիստոսի կյանքն է, այդ դուք ձեր մեջ կյանք չունեք, մեռած եք Աստծո առջև։ Եվ պիտի մեռնեք ոչ թե մեկ անգամ, մարմնով, այլ նաև երկրորդ անգամ, հոգևորապես, որ ամենասարսափելին է։ Բայց մենք ձեզ համար աղոթում ենք, որ Տերը ձեզ ողորմի եւ դուք ճանաչեք ճշմարտությունը եւ իրական կյանքին տիրանաք, որ է Քրիստոս։ Նոյի օրերը կին էին առնում, երկան էին տրվում, այսօր ինչ է կատարվում, հա? 54% ամուսնալուծություններ։ Եվ անձեր կան, որ նախքան ամուսնանալ արդեն որոշում են իրենց կյանքի մեջ քանի անգամ պիտի ամուսնանան։ Դու ասում ես, որ մեկի հետ չենք ապրելու։ Իր հետ լավ բարեկամ կլինենք, բայց կփոխենք մեր զույգերին։ Պատկերացնում եք ինչ բղծություններ է անցնում մարդկանց մտքով։ Որտեւ ասում են մեկի հետ կհոգնես։ Որտեւ Աստված չկապեց այդ միությունը, դրա համար դու հոգնեցիր։ Բայց եթե գիտակցես, որ Աստծուց տրվածը քո կողակիցդ է, քեզ հետ մեկացած է, դու երբեք այդպիսի մտադրություն չես ունենա։ Այն ատեն, եթե երկու հոգի արդի մեջ լան, մեկը պիտի առնվի, մյուսը պիտի ձգվի։ Եթե երկու կին մեկ աղորիկով աղալու լան, մեկը պիտի առնվի, մյուսը պիտի ձգվի։ Մեկ օֆիսի մեջ երկու հոգի աշխատում են, մեկը հավատացյալ է, մյուսը ոչ։ Այդ հավատացյալը պիտի հափշտակվի, նա որ չի հավատում, պիտի մնա։ Այդ նույն ձևով երկրի վրա մեծ թվով մարդիկ, միլիոնավորներ պիտի հափշտակվեն։ Ինչ է կարծում, երբ որ այդ ցնցող դեպքը բոլոր լրատվամիջոցների գլխավոր նյութը լինի, CNN-ը, ասենք, հա, BBC-ին, ամենաշուտն է հասնում, չէ՞ ամենին, BBC-ին։ Այդ նյութը երբ որ հռչակեն, մարդիկ ինչ պիտի ասեն։ Սատանան իրենց համար պատասխան ունի։ Այլ մոլորակայինները եկան ու տարան։ Այդ նրանք էին, որ իրար գլուխ էին հավաքում, ով գիտի ինչ էին անում։ Աստված իրենց պատժեց, բայց մենք Տիրոջ առջև ելանք իրական կյանքը վայելելու։ Փոխվելու process-ը ինչպես պիտի լինի։
Գրված է հետևյալը, որ մարմին եւ արյուն երկինք չի կարող գնալ, որտեւ այս մարմնի արյան մեջ մեղք կա, ուրեմն պիտի մնա, սակայն ինչպես պիտի լինի, մեր մարմինը գետին ընկած պիտի լինի, այդպես պիտի մնա, ինչպես պիտի լինի, մենք գիտենք, որ պիտի փոխվենք, վստահաբար, մահվան միջով պիտի անցնենք եւ հարություն պիտի առնենք հավիտենական կյանքի համար։ Եվ այն, որ մարդիկ չպիտի տեսնեն, նշանակում է այդ մարմինը մի ձևով պիտի փոխվի։ Մենք չգիտենք, որովհետեւ դրա փորձառությունը չենք ունեցել։ Ֆիլիպեցիս 3 գլուխ 20-21-ում, Ֆիլիպյանց 3:20-21, բայց մեր քաղաքականությունը, այլ կերպ ասած, մեր կյանքը երկինքն է, որտեղից կսպասենք Փրկչին Տեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի նորոգե մեր խոնար մարմին իր փառավոր մարմնին կերպանակից անելու այն զորությամբ, որով ինքը մեռելներից հարություն առավ։ Այս մարմինը որակվեց որպես խոնար մարմին։ Խոնար այն իմաստով, որ այն տկարություններով պաշարված է, այն ծերացող մարմին է, հիվանդություններով լեցուն է, հոգնություն եւ ցավ կա այս մարմնի մեջ։ Եվ մի օր մարմինը այլևս չպիտի կարողանա մարդուն ծառայել։ Այդ մարմինը մեր վրայից պիտի հանենք, բայց Քրիստոսի մարմնին կերպանակից պիտի լինենք։ Ինչ մարմին է դա? Փառավորյալ, glorified body։ Այդ նույն մարմինը մենք պիտի հագնենք։ Այդպիսի կարողություններով, որ Հիսուս դռներ եւ պատուանները փակված էին եւ ինքը աշակերտների մեջ հայտնվեց, որի առջև որևէ արգելք չկա, եւ այդ մարմինը հավիտենական է, ցավ, նեղություն, տառապանք, հոգնություն, մահ չկա այդ մարմնի մեջ, հավիտյանս հավիտենից այդ մարմինը պիտի ունենանք եւ Տեր Հիսուսի օրինակը մեզ համար մեծագույն օրինակն է։ Այսօր սիրելիս, հավանաբար մարմնիդ մեջ շատ հառաչանք ունես, հոգնություն ունես, ամեն օր մի տեղը ցավում է, ոչինչ, դու Հիսուսին որ հավատում ես, հավիտենական մարմին պիտի հագնես, փառավորյալ մարմին պիտի հագնես։ Գիտեք, ոմանք վախճանաբանության մեջ, էսկատոլոգիի մեջ շփոթված են, ասում են, լավ, հափշտակության հավատում ենք, բայց երբ պիտի տեղ ունենա, մեծ նեղության շրջանից առաջ, նեղության կեսում, թե վերջում։ Ոմանք իրենց բերում են բացատրությունները, օրինակ ասում են, որ մեծ նեղության շրջանի վերջում, որովհետև եկեղեցին պիտի փորձվի եւ Աստված պիտի տեսնի, ովքեր են, որ հավատարիմ պիտի գտնվեն։ Դու ինչ եք կարծում։ Հիսուս թույլ կտա, որ իր հարցը կազմող եկեղեցին ների ձեռքով անցնի։ Երկրորդ Թեսաղոնիկեցիների մեջ դրա պատասխանը մենք ունենք։ Երկրորդ Թեսաղոնիկեցիս 2 գլուխ 3-4 համարները։ Չլնի թե ձեզ մեկը կերպով մխափե, վասնզի այն օրը պիտի չգա ապստամբությունից առաջ եւ հայտնվի անօրինության մարդը կորստյան որդին ով է սա ները այն հակառակորդը հպարտացած ամենքի վրա որ փոքրատարով Աստված պիտի կոչվի կամ պաշտվի միջև Աստծո տաճարի մեջ պիտի նստի եւ ինք իրեն իբրև Աստված ցույց տա այստեղ գրված ապստամբությունը հունարեն բնագիրը ասում է ապոստասիա որ նշանակում է մեկնում, ների գալուստը չպիտի լինի եկեղեցու մեկնումից առաջ, չի կարող հայտնվել, եկեղեցին պիտի վեր առնվի Սուրբ Հոգիով, հետո պիտի ները գա։ Նաև 7-8 համարները, վասնզի անօրինության խորհուրդը արդեն կզորանա, կգործի, բայց նա որ հիմա կարգիլ է, պիտի արգիլ է, միջև ինքը մեջտեղից վերցնվի, ու ետքը պիտի հայտնվի այն անօրենը ները, որ Տեր Հիսուս իր բերանի շնչով պիտի սպառե եւ իր գալուստի հայտնությամբ պիտի կորցնի նրան։ Արգիլողը, որպեսի ները հայտնվի, եկեղեցին է։ Այդ եկեղեցուն վերտանողը Սուրբ Հոգին է։ Հետևաբար, քանի դեռ եկեղեցին Քրիստոսի մարմինը
կազմող եկեղեցի, իր հարսը եկեղեցին երկրի վրա ները չպիտի հայտնվի։ Գնալուց հետո նոր նա պիտի գա, որպեսզի 7 տարի մարդկությանը չարչարի։ Ուրեմն հափշտակության մասին այսչափ համառոտակի խոսեցինք, նպատակներ, որպեսզի ցույց տանք, որ այդ հափշտակությունը պիտի տեղի ունենա հանկարծակի, որ աչք չպիտի տեսնի, որ աշխարհի համար ծածկված պիտի լինի, գիշերվա գողի պես պիտի գա։ Երանելի են բոլոր նրանք, ովքեր այս հավատալիքը ունեն եւ սպասում են Տեր Հիսուսի երկրորդ գալստյանը եւ դրա համար պատրաստվում են։ Երկրորդ գալստյան երկրորդ փուլը կոչվում է հայտնություն, revelation, Քրիստոսի հայտնությունը։ Գիտեք, այդ հայտնություն բառը շատերի մեջ այնպիսի տարբեր եւ սխալ դիրք է հաստատած, որ տեղից ելող ասում է Աստծո հայտնությունն եմ, Աստված ինձ ասավ այսպես ու այնպես։ Որտեղ է գրած Աստված ինձ հայտնեց, ինչպես ուղղակի հայտնեց, որովհետև ինքը special մեկն է։ Որևէ նոր հայտնություն չկա, չհավատակ, եթե մեկը դրա աղբյուրը չասի։ Իսկ աղբյուրը մեկն է։ Աստծո խոսքը սրա մեջ հազարավոր հայտնություններ կան, որոնք Սուրբ Հոգին կարող է վերհանել։ Ուրեմն հայտնության աղբյուրը հիմքը Աստծո խոսքի մեջ պիտի լինի։ Քարոզիչը ելնում ասում է. Տերը ինձ ասա, որ այստեղ նստողները բոլորդ պիտի հարստանաք։ Ինչ խաբեություն, մարդկանց խաբում եք։ Հատուկ իրեն հայտնեց, որ պիտի հարստանան, որովհետև եթե նրանք հարստանան, ինքը կհարստանա նրանց միջոցով։ Հայտնություն Հիսուս Քրիստոսի։ Մեր հերոստաժամը այդպես էլ կոչվում է։ Երբ որ անունը դրված է հայտնություն, չի նշանակում մասնավոր մեր գլխից դուրս հայտնություններ ենք անում։ Հիսուս Քրիստոսի հայտնությունը իր երկրորդ գալուստը։ Այս գալուստը պիտի լինի տեսանելի, ամեն աչք պիտի տեսնի եւ հափշտակության հետ համատած 7 տարվա տարբերություն կա։ Առաջ հափշտակությունը, հետո հայտնությունը։ Ովքեր են, որ այդ հայտնությամբ պիտի գան երկրի վրա, ովքեր գառնուկի, հարսանիքի մասնակիցները, այլ կերպ ասած հարսը։ Նրանք ովքեր, որ Քրիստոս որպես իրենց Տերը եւ Փրկիչը ունեն, եւ այս եկեղեցու շրջանում բոլոր փրկված հավատացյալները այդ կարգավիճակը պիտի ունենան։ Նաեւ Փեսայի բարեկամները, հարսանիք առանց հարս ու փեսի բարեկամների չի լինի, չէ՞։ Ուրեմն Փեսայի բարեկամներ պիտի գան, ովքեր են այդ բարեկամները։ Հին ուխտի հավատացյալները։ Երբ որ Հովհաննես Մկրտիչին եկան եւ նրանց հետաքրում են տեսնեն ով է, ասաց որ ով որ հարց ունի Փեսան նա է, բայց Փեսայի բարեկամը կտեսնի եւ կուրախանա։ Ուրեմն հին ուխտի բոլոր հավատացյալները կազմում են Փեսայի բարեկամները։ Հարցի կողմից մարդ կա թե չէ։ Այո։ Հարցի բարեկամներն էլ կան եւ սրանք պիտի ասենք մեծ նեղության շրջանում փրկվողները պիտի լինեն։ Նրանք ովքեր որ պիտի արթնանան, պիտի տեսնեն, որ այս եկած հայտնվածը անորեն մեկն է, Քրիստոսի անունով պիտի գա, սակայն սատանայի որդին է եւ իրենց կյանքը չպիտի սիրեն, մինչեւ վերջ պիտի զոհվեն։ Հայտնություն 7-րդ գլուխ կարդանք 13-14 համարները։ Ու երեցներից մեկ ինձ ասավ. սրանք են ճերմակ հանդերձներ հագած, ով են եւ ուր կեք ու քան։ Ես ալսի։ Տերիմ, դու գիտես, ասավ ինձ, ասոնք են մեծ նեղությունից եկողները, որոնք իրենց հանդերձները լվացին եւ զանոնք գառնուկի արյունով ճերմակացուցին։ Մեծ նեղության շրջանից մի մեծ բազմություն ճերմակ հանդերձներ հագած, որ ներկայացնում է Քրիստոսի արդարությունը։ Եվ նաև այս բոլորի հետ մեկտեղ հրեշտակների մեծ բազմությամբ Տեր Հիսուս համայն աշխարհին երևելի կերպով ամեն աչք պիտի տեսնի, պիտի իշնի, որտեղ պիտի իշնի, հա?
Հայաստանում հնարավոր է, հա, Եվրոպա միտեղ մեկ տեղ ունի։ Թագավորի քաղաքը Երուսաղեմն է։ Այնտեղ պիտի իջնի եւ կարդանք Մատթեոս 24-րդ գլուխ։ Այսօր տեսնում եք Մատթեոս 24-ը որքան մեզ պետք եկավ, 31-40 համարները։ Կարդանք 29-ից։ Այն նեղության օրերից հետո արեգակը պիտի խավարի եւ լուսինը իր լույսը պիտի չտա, աստղերը երկնքեն պիտի ընկնեն եւ երկնքի զորությունները պիտի շարժին, այն ատեն Որդին մարդու նշանը պիտի երևա երկնքի մեջ ու երկրի բոլոր ազգերը կոծ պիտի ինեն եւ պիտի տեսնեն Որդին մարդու երկնքի ամպերով եկած մեծ զորությունով ու փառքով Նա իր հրեշտակները պիտի ղրկե եւ մեծաձայն փողերով ու պիտի ժողվեն իր ընտրյալները 4 հովերեն երկնքի մեկ ծայրեն միջև մյուս ծայրերը Տեր Հիսուս պիտի գա եւ ազգերի դատաստանը պիտի անի Պիտի ինքը որոշի, որ ազգերն են, որ հազարամյա թագավորությունը պիտի մտնեն։ Եվ չափանիշը մեկն է։ Եվ այդ չափանիշը մենք գտնում ենք Հովելի մարգարեության մեջ, Ջոել, Հովելի 3-րդ գլուխ առաջի 2 համարները։ Ահա այն օրերը ու այն ժամանակը, երբ ես Հուդան ու Երուսաղեմը գերություն եմ պիտի դարձնեմ, Այն ատեմ բոլոր ազգերը պիտի հավաքեմ եւ զանոք Հովսապատի հովիտը պիտի իջեցնեմ, հոն անոնց հետ դատ պիտի վարեմ իմ ժողովրդից եւ ժառանգությանից Իսրայելի համար, որ ազգերի մեջ ցրեցի իմ երկիրս բաժնեցին, իմ ժողովրդից համար վիճակ ձգեցին։ Նրանք ովքեր որ բարյացակամ վերաբերմունք են ունեցել Աստծո ժողովրդի հանդեպ, նրանք են որ հազարամյա թագավորությունը պիտի մտնեն։ Եվ այն բորբոքը, որ այդ ազգի դեմ կա, անշուշտ մարգարեական խոսք է, որովհետև գրված է, վերջին ժամանակները բոլոր ազգերին ատելի պիտի լինեք։ Այս չափանիշով է, որ Տեր Հիսուս պիտի վճռի, որ ազգն է, որ հազարամյա թագավորություն պիտի մտնի։ Ուրեմն, շատ հստակ տեսանք, որ հափշտակությունը անտեսանելի գալն է Տեր Հիսուսի, Եվ հայտնությունը նրա տեսանելի գալն է։ Եթե մեկը ձեզ այս հանգամանքը իբրև հակասություն բերի, դուք ի վիճակի պիտի լինեք պապանձեցնելու այդպիսիներին։ Կարծում եմ, որ Աստծո խոսքով պիտի զինվենք եւ իմանանք, որ Տեր Հիսուս պիտի գա, այո, գաղթագողի աշխարհի համար աննկատ, անտեսանելի Եվ իր հարսը կազմող եկեղեցին վեր պիտի առնի մեկ ակնթարթում 7 տարի հետո երկնքում Գառնուկի կոչունքից հետո Հիսուս իր հարսի եւ երկկողմանի բարեկամների ու հրեշտակների մեծ բազմության հետ միասին երկրի վրա պիտի գա հազարամյա թագավորություն հաստատելու որտեղ ինքը երկաթյա գավազանով ազգերին պիտի հովի բոլոր թագավորները իր առջև ծունկ պիտի ծռեն եւ իր մեծափառությունը պիտի հրճակեն, որ ինքն է տեր տերած եւ թագավորած։ Ամբողջ գիրքը սիրելներ Աստծո շունչն է, կատարյալ է, նրա մեջ մարդկային ոչինչ չկա, ունի պատասխանը այս խոսքը ամեն բաների եւ Աստված իր անսուտն շրթունքներով խոսեց։ Վստահելի է 100% է, ինչ որ գրված է, երկինք ու երկիր պիտի անցնի, բայց գրվածներից հովտ կամ նշանագետ չպիտի անցնի, բոլորն էլ պիտի կատարվեն։ Որոշումի ժամանակը կարճացած է սիրելներ։ Եթե կա մեկը, որ դեռևս իր սիրտը Հիսուսին չի տված, նա պիտի մնա երկրի վրա, ների իշխանության տակ, Սարսափելի օրեր պիտի գան երկրի վրա։ Ները իր հիմնական գործունեությունը պիտի լինի մարդկանց սպանելը, ոչնչացնելը, 2/3 հրյաների եւ 1/3 մարդկության պիտի սպանվեն։ Ուզում եք մնաք մեծ դեղության շրջանին։ Կարծում եմ, որ խելամիտ պիտի գտնվեք, որպեսզի այս որոշում առնեք։ Հիսուս այսօր էլ փրկիչ է, ընդունի նրան։ Խոստովանի, որ մեղավոր ես եւ
հավատալով, որ Տեր Հիսուս մեռելներից հարություն առավ, նրան դավանի որպես Տեր եւ Փրկիչ։ Այսքանը, եթե այս բանը քո սրտովդ անես եւ քո շրթունքներովդ խոստովանես, Աստված քո մեղքերդ կների եւ դու Աստծո որդի դառնալով Աստծո տված բոլոր խոստումների ժառանգորդը կլինես։ Ահա թե ինչ է սպասում բոլոր նրանց, ովքեր որ ճշմարտապես սրտանց Տեր Հիսուսին հավատում են եւ իրենց Տերը եւ Փրկիչն է։ Այո, սերներ, մենք հավատանք Աստծո խոսքին անվերապահորեն, վստահենք հիմնավորապես եւ ինչ որ գրված է, մեր կյանքերի մեջ գործադրության դնենք, մեր հոգեվոր շինության համար եւ Աստծո փառքի համար։ Տեր օրհնի իր խոսքը եւ ձեզ բոլորիդ ամեն։